Ну, ասենք, այդ տենց լսվել է այդ խոսակցություն, բայց ես զարմանում եմ, որ մինչև այսօր ոչ իրավապահ, ոչ դպրոց, ոչ լավ, այդ մարդիկ որտեղ են քնած եղել։ Ես նորից եմ ասում, եթե մի հատ հավիճուց ցատկեր, հաստատ հարևանը գոնե կիմանար։ Լավ, նուժելի մեկը չտեսավ, չպատկերացրեց այդ իրավիճակը, որ կարա այդ երեխեքի հետ ինչ որ հանցագործություն ա, ոչ եմ, չգիտեմ, բռնաբարություն ա, տանել ա, չգիտեմ, լավ, նուժելի մեկը չտեսավ, որ մորը ասեն, լավ, մորը հասկացանք, մերը չուներ, գային հոպարին ասեն, հոպար ուներ, հոպարը հոպարի տղերք ուներ, հորքուր ուներ, վերջ ամեն ինչ ուներ։ Թող մեկին միգուցե ասեն, սկզբից հենց դրան հարցին լուծում տար, ոչ թե հասներ այս աստիճանի ու հիմա իրավիճակում փոխարեն անողներին տարեն, չարողին մարդուն մի հատ իրավապահի հանկարծ, չգիտեմ ինչ ա եղել, բռնել տարել են։ Ես ուզում եմ հասկանամ, խի են այս մարդուն տարել, խի են սրանք ազատության մեջ։ Հիմա ամեն մեկը մի վերսիա թույն խմեց, խի չսատկավ։ Թող սատկեր, ավելի լավ էր ինքը իրան վերացնի, չեմ բերդ հասնի։ Ինչ մի ստից տարածություններ, որ ինքը վատ ա, չգիտեմ ինչ ա, ինչ ա, գրողու սև ցավ ա, պտի սատկի, ես Թումոյի տեղն լինեի, տունը կվառեի, չէի հասցնի, թող տանեին ինձ էլ սպանեին, գոնե կիմանա ես իմ արած արեցի նոր մեռա։ Այս էս լկտիություն։ Դեպք ա պատահել, տունը լրիվ այրել։ Ո՞վ ա տեսել սենց բան, ո՞վ, էս ինչ, էս սրբապղծություն ա էսի, նա մանավանդ երկու անչափահաս, երկու մատղաշ երեխա։ Ես նորից եմ ասում, եթե 30 տարեկանի անեն, դաժե ինձ որ 52 տարեկան բռնի իմ հետ ինչ որ բան անեն, թող ոչ մի բան չանեն, ես չէի բողոքի, բա երկու անչափահաս, դրանք ինչ ցավ են ապրել։ Թող ամեն մարդ Հայաստանում չէ, ամբողջ աշխարհով վերցնի իրա վրա, որ իրա երեխուն էին անում։ Մի պահ աչքերը փակի, այդ երեխեքին տենա։ Ուրիշ բան ես չեմ կարող ասեմ։ Որ պտի դրանց հիմա վառեն, վառելն էլ չէ։ Պտի փրտիկ-փրտիկ անեն, աղը լցեն վրեն, հետո դնեն իրանց բերանը։ Տենա մետի լավ կլինի իրանց համար։ Սենց բանով ա տես, էսի որ հիմա սենց ա, բա վաղը ինչ ա լինելու։ Վաղն էլ կասենք թուրքը եկավ արեց։ Երեկ ոնց Ներողություն, այս ընթացքում, հա, քանի որ անապահով ընտանիք են, կոմունալ ծառայությունը, համայնքապետարանը որևէ ձևով անդրադարձ Դե իրա հերնումերը աշխատում էին ունեցել, որ այտենց կարող ա ոչ մի բանով չեն օգնել։ Ես չգիտեմ, իրանք այն փողոցում են ապրում, ես այս փողոցում, իրանք այն կողմն են, էսի պապու տունն ա։ Այդ երեխեքի հորական պապու տունն ա։ Իրանք այն դաշտերի մեջ են ապրում։